Pana Dinge. Պարոն Ավինյան, կներկայացնեք, թե ինչն է պատճառը, ինչ հակասություններ կան նախկին ԱՆՊՏ-ի և վարչապետի միջև։ Ես կարող եմ ուղղակի հղում անել պարոն վարչապետի հնչեցրած գնահատականներին և կարծում եմ այդտեղ ես անձամբ ես իմ լիազորություններից ելնելով ավելացնելու որևէ բան չունեմ։ Չեք կարող մեկնաբանել ինչ պայմանավորվածությունների մասին է խոսում նախկին ԱՆՊՏ-ը։ Անկեղծ խախտվել են վարչապետի կողմից։ Չեմ կարող մեկնաբանել ինչ պայմանավորվածությունների մասին է խոսում նախկին ԱՆՊՏ-ի ղեկավարը։ Կարող եմ ասել, որ ուղղակի ցավով եմ հետևում պարոն Վանեցյանի հայտարարությունների շարքին և կարծում եմ, որ պետական պաշտոնյան իր պաշտոնից հեռացումից հետո նույնիսկ չպետք է նման ձևով հեռանա և նման հայտարարություններ անի, իրապես ցավով եմ հետևում։ Պարոն Ավինյան, կորպորացիոն Ամերիկա ընկերության հետ քննարկվել է արդյոք ԱԳՆ-շենքի շահագործման ժամկետից մի քիչ հետաձգումը, որովհետև կարծես թե արդեն իրենք պետք է աշխատանքներ կատարած լինեին։ Հիմա էլ նշվեց, որ նախագիծը կա, բայց ժամկետների մասին չի խոսքում։ Այս պայդրությամբ կորպորացիոն Ամերիկայի կողմից մի նախագիծ արդեն իսկ ներկայացվել է կառավարություն, այդ նախագիծը քննարկվում է այս պայդրությամբ։ Ժամանակավոր պաշտոնակատարը արդեն իսկ նշանակվել։ Չէ, ժամանակավոր չէ։ Նման քննարկումներ չունենք այս պահին։ Պարոն Փաշինյանը նշել էր, որ կան տարբերակներ, քննարկումներ են գնում, տեղյակ եք այդ մասին, այսինքն տարբերակներից որևէ անուններ կան։ Որևէ հավելյալ մեկնաբանություն չունեմ անելու այս առումով։ Պարոն Ավինյան, հնարավոր է, որ Վանեցյանը թողնի նաև ֆուտբոլի ֆեդերացիայի պաշտոնը։ Այդտեղ էլ որևէ մեկնաբանություն ցավոք չեմ կարող անել։ Դու կարծում ես Վանեցյանը կարող է մտնել քաղաքականություն և համարում ես նրան ձեզ մրցակից։ Հա կարծես թե բոլոր պատգամավորները ինքնալիք սկսել են Վանեցյանի դեմ հարցազրույցներ տալ և անդրադառնալ, որ դա սպայի պատիվ չի բերում, այդպես հայտարարեցին կրկնմենային ինչ Փաշինյանն էր ասում։ Պաշտոնանկությունից հետո նմանատիպ հայտարարությունները ոչ միայն սպային, այլև շարքայինին պատիվ չեն կարող բերել։ Նմանատիպ ձևով հեռացումը ուղղակիորեն ինձ համար անհասկանալի է և անընդունելի։ Այս նա այդ հայտարարությամբ, պարոն Ավինյան, նա արդեն կարծես թե սպաշ էր, հարցական հրաժարական տվեց և այդպես հայտարարությամբ հանդես եկավ, ինչպես նաև Նիկոլ Փաշինյանը, երբ անդրադարձավ Վանեցյանի ասացին, ասաց, որ իր իրավունքն է, որ բան ասել է։ Բայց այդ արդյոք ժողովրդավարական չէ, որ կապշուն է ԱՆՊՏ ոստիկանապետը, օգտվում է իր ազատ խոսքի իրավունքից և իր մտահոգությունը հայտնում է պետական կառավարման ինչ-որ արդյունք, թերացումների արդյունք։ Գիտեք, ես ձեր մեկնաբանության հետ այդքան էլ չէի համաձայնի, որ դա որևէ մտահոգության արտահայտման ձևաչափ էր, իմ տպավորությունը մի փոքր այլ այդ առումով և ես կարծում եմ և կկրկնեմ, որ նման ձևով հեռացումը պետական պաշտոնյայի, նամանավան բարձրաստիճան պաշտոնյայի ուղղակի անընդունելի է։ Պարոն Ավինյան, լուր տարածվեց, որ նախնական վարկածով ինքնասպանություն է գործել նախկին ոստիկանապետը Մարտիրոսի գործով առանցքային վկաներից մեկը, կարծում եք, որ դա կբարդացնի, կդժվարացնի կամ գործի բացահայտումը մտահոգիչ համարում եք նման։ Այս պայդրությամբ ես գիտեմ նույն չափով, որքանով որ դուք, այսինքն կարդացել եմ լրատվական միջոցներից այն ամենի մասին և քնչական կոմիտեի հայտարարությունն եմ տեսա այդ առումով, դեռևս որևէ եզրակացություն չունեմ և չեմ կարող ունենալ այս պայն։ Պարոն Ավինյան, եւս մեկ հարց Վանեցյանի հետ կապված, մոտավոր գոնե պատկերացնում եք ինչ նկատի ուներ կամ քննարկվել է ինչ նկատի ուներ Վանեցյանը, երբ ասում էր կանգառի, հա, թողիմ հրաժարականը կանգառի կոչ լինի։ Եվ պարոն Վանեցյանը ոնց որ թե հաջորդ օրվա իր հարցազրույցում տենց միանշանակ լավ չէր հիշում, թե տեքստում ինչ էր գրված, հետևապես երևի թե չմեկնաբանեմ։ Պարոն Ավինյան, իսկ դրամաբանական եք համարում նրա հրաժարականի այդ տեղեկատվությունը, հայտարարությունը կայքից հեռացնելը։ Ես կուզենայի մի բան շատ հստակ արձանագրել և պարոն Վանեցյանի, և պարոն Օսիպյանի,
պաշտոնից հեռացումները դրանք վարչապետի որոշմամբ են եղել, այսինքն վարչապետն է որոշել նախապես, որ եւ պարոն Վանեցյանը եւ պարոն Օսիպյանը պետք է հեռանան իրենց պաշտոններից, եւ սա շատ կարեւոր արձանագրում է հետագա բոլոր մեկնաբանությունները այս դրամապանության մեջ պետք է լինի։ Լուրեր այն շրջանառվում, որ այդ պաշտոններ եւս կլքեն իրենց պաշտոնը, նման հարց քննարկվում է թե ոչ։ Վանեցյանի հետ որևէ միջանձնային ինչ-որ խնդիրներ աշխատանքի ու պաշտոնավարման ընթացքում եղել են, պարոն Ավինյան, որտեղ հայտարարությունները եւ այլն շատ կտրուկ են, հա՞։ Դժգոհություն աշխատանքային պրոցեսներում եւ աշխատանքային գործընթացների ընթացքում շատ տարատեսակ հարցերով լինում են տարաձայնություններ, լինում են կոշտ քննարկումներ, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ անկախ այդպիսի քննարկումներից եւ տարաձայնություններից, երբ որ բարձրաստիճան պաշտոնյան կրկնում եմ հեռանում է իր պաշտոնից, նա չպետք է նման ձևով հեռանա։ Եթե վերադառնանք այսօրվա քննարկմանը, կարծում եք բիզնեսը հակազդեցություն ցույց կտա այդ իրական սեփականատերերի բացահայտման պարտադրանքին, այսպես ասած։ Պատասխանատու բիզնեսը երբեք չի կարող ընդդիմանալ կոռուպցիայի դեմ պայքարին։ Այն բիզնեսը, որը ցանկանում է ապրել եւ շարունակել գործել կոռուպցիոն միջավայրում, միգուցե հակազդեցություն ցույց տա, բայց այդ հակազդեցությունը իմ կարծիքով անարդյունավետ է, որովհետեւ խաղի կանոնները իրապես սահմանում է պետությունը եւ այդ խաղի կանոնները արդար են եւ հավասար են բոլորի համար։ Պարոն Ավինյան, 2018 թվականներ իշխանության փոխանցումը ինչպես է տեղի ունեցել, ինչ բարեկամ հանրությունը տեղյակ չի եւ հար, այսպես ասած, ներքին ստորեն գործակալ տեղի ունեցել, ինչպես այդ փոխանցումը տեղի ունեցել, եւ արդյոք Վանեցյան տիրապետում այդ փաստերին, որի մասին ա պայմանավորվել է վարչապետին, նշեց նաեւ վարչապետի մարտիկ է ուղարկում, որ չխոսի, բայց վարչապետը խախտում այդ պայմանավորվածությունը։ Ճանաչելով անձամ վարչապետին, ես կարող եմ ասել, որ պարոն վարչապետը երբեք նմանատիպ մեթոդներով չի առաջնորդվել, նա չի կարող մարդիկ ուղարկի որևէ մեկի մոտ, որ որևէ մեկին լռեցնի, դա իր մեթոդը չի, դա իր գործելաոճը չի։ Ես չգիտեմ պարոն Վանեցյանը ինչի մասին է խոսում, այնուամենայնիվ 2018 թվականի Թավշյա հեղափոխության ընթացքում կատարված բոլոր երևույթները եղել են բոլորի աչքի առաջ, եղել են թափանցիկ, որևէ ստվերային գործարք չի եղել եւ չէր կարող լինել։ Պարոն Ավինյան, դեռևս ամիսներ առաջ մամուլում լուրեր շրջանառվեցին, որ ձեր եւ պարոն Վանեցյանի հարաբերությունները լարված են, ի՞նչն է եղել պատճառը։ Մամուլում տարբեր ժամանակներում տարբեր բաներ են շրջանառվում եւ այդտեղ կարծում եմ մամուլը հերթական անգամ ինչ-որ մի fake եւ հետաքրքիր լուր էր իր համար գտել, որը որ իրականությանը չէր համապատասխանում։ Վանեցյանը, պարոն Ավինյան, այնուամենայնիվ թիմի անդամ էր եւ երկար ժամանակ միասին աշխատել եք, արդյոք հեռանալուց հետո որևէ Վանեցյանի հետ զրույց եւ այլն չի եղել, որպեսզի երկուստեք նաեւ հասկանալի լինի, թե ինչ այդպես քննադատական բաներ են, հա, նետեր են իրար կողմում, ի՞նչն է պատճառը ի վերջո այդ ամենի։ Ես կարծում եմ, որ ընդհանուր առմամբ այս թեման սպառված է եւ հավելյալ արդեն լինորից վերադառնալ եւ մեկնաբանել, կարծում եմ բավարար չափով մեկնաբանեցի պարոն Վանեցյանի հեռացման հետ կապված բոլոր հայտարարությունները, հավելյալ որևէ ասելիք չունեմ։